Բարի օր, սիրելիներ։ Այսօր խոսելու ենք ամենակարևոր, ամենատրամաբանական հարցերից մեկի մասին՝ ինչ անել նոր գնված մանուշակների հետ, ինչից սկսել։ Այն մանուշակասերները, որոնք դեռևս չունեն համապատասխան փորձառություն, խնդրի առաջ կարող են կանգնել, ինչպես կազմակերպել ջրումը, հատկապես եթե այսպիսի սաղարթախիտ ճիշտ կազմավորված մանուշակների հետ գործ ունենք, պետք է մտածել, ինչպես ջրել, որպեսզի տերևները չթրջենք, կենտրոնը չթրջենք, պետք չէ թրջել, սա նեխման վտանգի առաջ կկանգնեցնի մեզ, բայց միևնույն ժամանակ պետք է լուծենք ջրման խնդիրը։ Վերցնում ենք տարա, ավելի ճիշտ ափսե կամ ծաղկամանի տակ դիր, ինչ որ ունեք հարմար ձեռքի տակ, ջրով լեցուն, սենյակային ջրով։ Տեղադրում ենք մեր մինի մանուշակը, ստանդարտ մանուշակը, ցանկացած չափի և տեսակի մանուշակը։ Եվ հնարավորություն տալիս, տեղավորելուց հետո ջրում, հնարավորություն տալիս 20-ից 30 րոպե ջուր ներծծելու։ Դրանից հետո ավելացրած ջուրը հեռացնում ենք, կամ մանուշակն ենք հեռացնում ջրից, և համարում մեր առաքելությունն իրականացած՝ մանուշակի ջրումը կազմակերպելու։ Հաջորդ անգամ կջրենք մանուշակը, երբ որ զգուշորեն մատով կշոշափենք և կզգանք, որ վերին շերտը չորացել է։ Ուրեմն ջրելու ժամանակն է հաջորդ անգամ։ Անապատային չորացում պետք չէ, բայց համենայն դեպս չորություն զգալու դեպքում ջրելու ժամանակն է։ Այսպես, սիրելիներ, սա առաջնային հարցերից մեկն է, որ պետք է մտահոգվել, չակերտավոր մտահոգվել։ Հետո կան այլ հարցեր ևս, որոնց կանդրադառնանք հերթով։ Բարի օր և գեղեցիկ մանուշակներ ձեզ, սիրելիներ։